Ինեկոբանկը քո կողքին կորպորատիվ սոցիալական պատասխանատվության նախաձեռնության Ինեկո կամպուս կրթության աջակցության ծրագրի եզրափակիչ փուլն է։ Հայաստանի առաջատար բուհերը ներկայացնող հնգական ուսանողից կազմված 11 թիմ ներկայացրեց կրթության, համայնքային զարգացման, կայունության և թվային նորարարության ուղղություններով գաղափարներ ու նախագծեր, իսկ հաղթողներին որոշեցին ժյուրին ու հանդիսատեսը։ Մեր ոլորտները բացարձակ տարբերվում են նրանից, ինչ մենք ներկայացնում էինք, բայց մեր բոլորին միավորում էր հենց մեր գաղափարը, որը ծնվել է հենց առաջին հանդիպման ժամանակ։ Եվ այսպես հաղթող ճանաչվեց 7 թիմ, ընդհանուր հաշվով 35 ուսանող, որոնցից 3 թիմ արժանացավ ուսման վարձի ամբողջական փոխհատուցման, իսկ 4 թիմ արտերկրում կարճաժամկետ կրթական ծրագրերում մասնակցելու հնարավորության։ Ես շատ ուրախ եմ, որ Ինեկոբանկը այս տարի առանձնահատուկ ծավալով է որոշել ներգրավել կրթական գործընթացներին և բարձրագույն կրթության ոլորտին աջակցելու իր ծրագրերով, և շատ ուրախ եմ նաև, որ մեր համալսարանի ուսանողները չափազանց ակտիվ են գտնվել այս ծրագրին մասնակցելու տեսանկյունից և մեծ հպարտությամբ է հետևում ոչ միայն մեր, այլ նաև մյուս բուհերի ուսանողներին, մեր երիտասարդներին, նրան, թե ինչ գաղափարներ ու ինչ եռանդով ու խանդավառությամբ էին ներկայացնում իրենց ծրագրային գաղափարները։ Ինեկոբանկը քո կողքին ծրագիրը իրականում շատ հետաքրքիր էր ու անպայման խորհուրդ եմ տալիս բոլորին մասնակցել, ինչու, որովհետև միավորում է տարբեր ոլորտի մարդկանց, որ կարծում եմ ես որպես դերասան երբեք չէի հանդիպի իմ թիմի նման հրաշք ընկերների, իրոք մեկ ամիս ու կես ընթացքում մենք հասցրել ենք ընկերանալ ու ամեն ինչով իրար օգնել, որպեսզի հասնենք մեր բոլորի նպատակին։ Այս տարի Ինեկոբանկը քո կողքին ծրագիրն ունեցել է 4012 դիմորդ 14 բուհերից, ինչը մի քանի անգամ ավելին է նախորդ տարիների համեմատ։ Նախագծերի ներկայացման փուլ է անցել ընդամենը 55-ը, ամենաբարձր ցուցանիշներ գրանցած ուսանողները։ Ի սկզբանե ծրագրի առաջին բաղադրիչով նախատեսված էր կրթաթոշակ տրամադրել 150 ուսանողի, սակայն Ինեկոբանկը բարձր գնահատելով բոլոր ուսանողների աշխատանքը, նվիրումն այս ծրագրին և կրթությանը, եզրափակիչ փուլում հաղթող չճանաչված 20 մասնակիցներին ևս անակնկալ կերպով հանձնեց կրթաթոշակներ, որպես բանկի գնահատանքի նշան ուսանողների ջանքերի ու տաղանդի։ Արդյունքում եզրափակիչ փուլ անցած բոլոր 205 մասնակիցները դարձան հաղթող։ Հաղթողները պարզ են, բայց արդյունքներն ամփոփելուց հետո նոր մեկնարկի մասին ազդարարել է պետք։ Եվ այսպես մեկնարկում է Ինեկոբանկը քո կողքին ապագան ավելի մեծ հնարավորություններով նախաձեռնության ամենամեծ բաղադրիչը՝ 30 մաստեր ծրագիրը, որի շրջանակում արտասահմանյան թոփ 50 բուհեր ընդունված հայաստանաբնակ 30 ուսանողներից յուրաքանչյուրին կտրվի մինչև 40 միլիոն դրամ կրթաթոշակ՝ մագիստրոսական լավագույն կրթությունը ստանալու համար, բայց վերադառնալու ու գիտելիքը հայրենիքին ծառայեցնելու անխախտ պայմանով։ Մեր ակնկալիքը նա է, որ սա կազդի Հայաստանի մրցունակության բարձրացման վրա, սա կազդի կրթական մակարդակի բարձրացման վրա և սա կազդի նաև անձանց, ուսանողների ինքնավստահության վրա, որ նրանք գիտեն և կիմանան, որ բիզնեսը, տվյալ դեպքում Ինեկոբանկը իրենց կողքին է և պատրաստ է աջակցել բոլոր հնարավոր տարբերակներով այս ծրագրի շրջանակներում։ Կրթաթոշակի դիմումները բաց են ընթացիկ տարվա նոյեմբերից մինչև 2026-ի նոյեմբեր, իսկ Ինեկոբանկը քո կողքին ապագան ավելի մեծ հնարավորություններով նախաձեռնությունը տարեցտարի ավելի մեծ թափ է հավաքում։ Բայց այս արդյունքը չէ սահմանված նպատակը, նշաձողն անհամեմատ բարձր է։ Այսօրվա աշխատանքի արդյունքը կերևա վաղը, մեր երկիրը տեղացի կիրթ, բանիմաց ու մրցունակ մասնագետների միջոցով ավելի լավ, ավելի զարգացած դարձնելու հավատամքով։